Աշխատանքային իրավունքի պաշտպանության հարցում ամենամեծը պետության դերն է, որովհետև պետությունն է իրավական նորմեր եւ իրավահարաբերությունների կարգավորման մեխանիզմներ սահմանողը։ Արագածոտնի մարզում քաղաքաշտարակում հանրային լրագրության ակումբի կողմից կազմակերպված քննարկմանը սոցիալ-տնտեսական մշակութային իրավունքի փորձագետ Տաթև Թոխյանն իր խոսքը սկսում է հենց այս պնդմամբ ու հավելում. Եթե անգամ կան համապատասխան օրենսդրական նորմեր, ապա աշխատանքային իրավունքի պաշտպանության ճանապարհին հայտնվում է երկրորդ խնդիրը՝ քաղաքացիների իրազեկվածության ցածր մակարդակը։ Տարիներ շարունակ երկրում օրենսդրորեն որպես այդպիսին արտադատական մարմին տևական ժամանակ չկար աշխատանքների իրավունքների պաշտպանության եւ միակ աշխատանքային վեճերը լուծող մարմինը այսպես ասած դատարաններ եւ դա եւս նպաստում էր որ դատարանի նկատմամբ վստահությունը գործերի այդ քննության երկար ձգվելը ժամանակատար լիներ բարդ գործընթացները որովհետեւ շատերը նաեւ պաշտպանության չեն դիմում իրավագիտակցության ցածր աստիճանը կամ որոշակի մասնագիտական արդեն փաստաբանական ծառայության մասնագիտական որոշ ծառայության դիմելու բարդությունները մարդկանց ստիպում է ուղղակի համակերպել իրենց վիճակի հետ միայն թե աշխատանքը չկորցնել Եվ վերջին շրջանում արդեն նախորդ տարվա հուլիսից աշխատանքի պետական առողջապահական եւ աշխատանքի պետական տեղական մարմնին վերապահվեց աշխատանքային օրենսդրության նորմերի նկատմամբ վերահսկողություն իրականացնել եւ այդ դրանց հետ կապված այդ կանոնների խախտումների հետ կապված բողոքներով դիմել եւ քննել այդ բողոքները նաեւ սեփական նախաձեռնությամբ քննել եւ պատասխանատվության ենթարկել այն գործատուներին, որոնք խախտում են աշխատանքային իրավունքները։ Իրավաբան Էլեն Մանասերյանն անդրադառնում է ամենից շատ հանդիպող խախտումներին եւ դրանց ոլորտային առանձնահատկություններին։ Եթե մասնավորեցնենք խախտումների հետ կապված դեպքերը, ապա պիտի նշեմ, որ գրեթե բոլոր ոլորտներում էլ խախտումներն առկա են, բայց պարզապես դիտարկումների առումով եթե նայենք, ամենաշատ խախտումները լինում են շինարարության ոլորտում, առևտրի սպասարկման ոլորտում, ծառայությունների մատուցման ոլորտում։ Եթե շինարարության ոլորտին ենք գնում, ապա այստեղ շատ են չգրանցված աշխատանքային իրավահարաբերությունները, առողջական վտանգաշխատանքային պայմանների պահպանման հետ կապված նորմերի հետ կապված խախտումները, որոնք այստեղ հենց ունենք օրենսդրական բացը, քանի որ առողջական վտանգաշխատանքային պայմանների վերաբերյալ նորմատիվներ որպես այդպիսին բացակայում են։ Եթե կային, ապա դրանք վաղուց հնացած նորմատիվներ են, որոնք գործում էին դեռևս խորհրդային ժամանակաշրջանում եւ նոր անկախ այս տարիների ընթացքում երբևէ նման նորմատիվներ որպես այդպիսին չեն մշակվել, որոնք լինեին ըստ ոլորտների։ Նույնը կարելի ինչու՞ չէ ասել նաև սպասարկման եւ ծառայությունների ոլորտում, այստեղ եւս կան չգրանցված աշխատանքային իրավարաբերություններ, դրանք մեծ թիվ էին կազմում։ Եվ բացի նույնիսկ եթե գրանցված են աշխատանքային իրավահարաբերությունները, ապա դրանք չեն համապատասխանում աշխատանքային օրենսդրությամբ սահմանված այն նորմերին կամ ադրույթներին, որոնք պարտադիր են աշխատանքային պայմանագիրը կնքելու համար։ Դրանք վերաբերում են թե աշխատավարձին, թե աշխատաժամանակի հետ կապված խնդիրներին, թե հանգստի իրավունքից օգտվելու հետ կապված իրավանորմերին, որոնք կամ եթե նույնիսկ դրանց մասին նշում կա աշխատանքային պայմանագրում, ապա այդ նշումը չի համապատասխանում աշխատանքային օրենսդրությամբ սահմանված այն նվազագույն պայմաններին, որոնք պիտի լինեին աշխատանքային պայմանագրում։ Հիմնական խախտումները այս տեսակ են։ Մասնագետների հավաստմամբ ավելի շատ խախտվում են աշխատողների իրավունքները, սակայն աշխատանքային իրավահարաբերությունների բացակայությունն ազդում է երկու կողմերի վրա էլ։ Սա մեկը մյուսի պատճառը հետևանքային կապն է։ Չկա նորմալ աշխատող, չկա զարգացող բիզնես, չկա ներդրում, չկա աշխատատեղ, այսինքն այս երկու սուբյեկտները աշխատանքային իրավահարաբերությունների մեկը մյուսին շատ փոխ կապակցված ու մեկը մեկին լրացնողն են։ Ամփոփելով քննարկումը մասնագետները նշում են, որ աշխատանքային առողջ եւ լիարժեք իրավահարաբերությունները երկու կողմերին էլ զերծ են պահում հնարավոր ռիսկերից ու վնասներից, իսկ պետության համար դառնում կայուն տնտեսության հիմք։